դա մեծ ռիսկ է բարում։ Ամենայն դեպս ես ուզում եմ նշեմ, որ 2018 թվականին նախատեսել է ծառայությունը արդեն իրականացնել լայնածավալ մոնիտորինգային ծրագրեր, եւ 2018 թվականի պետական բյուջեի մեջ նշված է։ Ինչ ծրագրեր։ Ուրեմն իրականացնել մոնիտորինգային ծրագրեր բուսական ծակման մթերքում, պեստիցիդների, նիտրատների և գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների մասով։ Ես կարծում եմ, որ այդ արդյունքները ամփոփելուց հետո երկու տարի մենք ունենանք արդեն ամբողջական պատկեր, որը հնարավորություն կտա վերահսկողության մասով կատարելու անկատեսական գնահատականը։ Պարոն Կարապետյան, այդ ընկերությունը ի վերջո մուտք կգործի Հայաստան և անարգել այդ վաճառքը կլինի։ Դա իմ իրավասություններից դուրս պատասխանը չեմ կարող պատասխանել այդ հարցին, քանի չեմ։ Ուզեմ ասել, ինձ օրինակ որպես պարող ևս հետաքրքիր է, եթե հայտարարում է, որ դա շատ վտանգավոր սնունդ է, արդյոք դա ճիշտ է Հայաստանում վաճառելը կամ չգիտեմ, դուք որպես ընդդեմ անվտանգության ոլորտը ղեկավար։ Հարցը սկսել եք տալիս, որովհետև ծառայությունը իրականացնում է սահմանային հսկողություն և իրականացնում է վերահսկողություն օրենսդրության պահանջներին համապատասխանող կամ օրենսդրության պահանջներին անհամապատասխան իրացման կամ մուտքի մասով։ Ծառայությունը չի կարող։ Լավ, դուք կօգտվեք այդ ապրանքներից։ Դուք որպես մասնագետ, ես ինքս որպես մարդ եւ որպես քաղաքացի իրականաբար չեմ գտնում, որ գենետիկորեն ձևափոխված օրգանիզմներ պարունակող սննդամթերքը կամ դրա տարերը նպատակարմար է իրացնել Հայաստանի Հանրապետության։ Իսկ գիտուցե դինոք վարչապետի եւ այդ մասին հայտարարել։ Ես մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ գիտության մեջ կան քննարկումներ եւ մինչ օրս այդ բանավեճերը շարունակվում են։ Գենետիկորեն ձևափոխված օրգանիզմերի վնասակար ազդեցությունը մարդու կյանքի եւ առողջության վրա, թե դրա առավելությունները ընդհանուր գյուղատնտեսության զարգացման տեսանկյունից, այսինքն այս տեսանկյունից գիտության մեջ դեռ վերջնական։ Բայց սակայն ես որպես քաղաքացի բնականաբար չի ցանկանում։ Մենք իրավ